Բարի լույս եմ ասում, սիրելի հետևորդներս, ամենաբարին եմ մաղթում մեզ բոլորիս։ Այսօր արդեն հոկտեմբերը կիսվեց, ճիշտ է, արև է, բայց ցուրտ է։ Այստեղ սև շորերի լվացք եմ ուզում արած լինեմ, ճիշտն ասած, մազերս սանրել եմ ու մտածում էի կապեմ, թե չէ, բայց երևակայի ճիշտը կապելն է։ Եկեք մի հատ կապեմ, մի տեսակ փաստորեն ես սովորեցի մազ կապելուն, կոֆե դնեմ ու լվացքս միացնեմ։ Ուրեմն այս լավ արև է դուրս եկել, հավեսով լուսամուտից որ նայում ես, ասում ես էտա, տաքացանք, բայց թե չէ, արդեն վсё, տեղը տեղի աշուն է ու տեղը տեղին ցուրտ է, ցուրտ։ Ցրտերն եկան մեր Լոռիում, երեկ Երևան եմ խոսում, ասում են ոնց է եղանակը, ասում է ցերեկը նենց լավն է, +20, 21, պատկերացնում եք, ստեղ էլ տենց լիներ, այս կոմունալները սպանում են, չվառեինք, շատ լավ կլիներ։ Այս թե մեր տարածաշրջանն էլ է դա, զատո շատ սիրուն է, շատ, այ չէ, մոռացել եմ, էլ լցնեմ սև շորերի համար, սա եմ նախատեսում, սիրելի հետևորդներ ջան, բայց ճիշտ էլ նախատեսում էի, մտածեցի սրանով եմ լցնելու, բայց չէ, իրա գլխիկով։ Ինքը շատ ճիշտ է, որ օգտագործում ենք սա ու շորերն իրանց գույնը չեն կորցնում, սիրելի հետևորդներս։ Այնպես որ հենց այնպես չեն փաստորեն արտադրում։ Շատ տարիներ առաջ ասում էի, չէ, էնա լրիվ նույնը կլինի, էսա, էնա, էնա, բայց ոչ։ Դնենք թող լվացվի։ Եկար։ Ահա, ստեղ ընկերուհիս եկավ, դուրս եկանք, հետո Ալեքսին տեսավ, էն ինչ ա անում։ Ալեքս, հաջող։ Ահա, սիրելի հետևորդներ, չեմ հիշում ինչ եմ նկարել, որովհետև հենց սուրճս դրի, որ խմեմ։ Տուն հյուր եկավ, լավ եղավ, հավես եղավ, հաճելի ժամանակ անցկացրի ու լվացքս էլ էս ա պրծնում, հա։ Եկեք ես մի հատ էլ պարզվա ջուր դրեմ։ Մինչև էդ էլ լվանա, վայ, մի րոպե, պարզաջրի հետ կուզենա ստեղ գործում։ Թող հետը հավեսով պարզաջրվի, գործս առաջ գնա, սիրելի հետևորդներս, այս ընթացքը մի, որ ասեմ, երկար ժամանակ հյուր ունեցա, չէ, կես ժամ մարդը նստեց գնաց, ես շատ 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 գործեր եմ արել, մի կադրից դուրս, պոպոքս եմ գցրել, ով էր գրել, մի ասի պոպոքս, բայց բաղոսալու մեջ, բա ինչ ասենք, չգիտեմ, պահի տակ տենց ա ստացվում, սիրելի հետևորդներս, նեղանալու բան չկա, ինձ թվում ա դուք էլ որ ասեք, նույն ձև կլինի, էս իմ երկրորդ կոֆեն ա, ինձ թվում ա հերիք ա, էլ չեմ խմելու, այս ընթացքում ոսպով սուպ եմ վրան դրել ամենակարևորը, այս ցուրտ օրերին, որ տանը տաք ճաշ ա ալնում, դա ամեն ինչ արժե։ Հիշում եք, այն օրը, հանդեսի օրը, աղջիկներն եկան մեր տուն, տորտ-մորտ էի առել, բան, ստեղ գազար եմ ծյորկել, ստեղ այս տապակը, տեսեք ինչ հարմար ա, սոխն եմ, վայ, բացեք, սոխն եմ կտրտել, ժողովուրդ, բուսայող էլ մի քիչ այնքան որ լցնեմ, որովհետև մսի արգանակով եմ եփում։ Այ այդ օրը տորթեր էի, չէ, առել Դանելյանից, այս մնացել ա, այս սպիտակները մաման սիրում ա, կգա ինքը, կոֆե կխմենք, սիրելի հետևորդներ ջան։ Այս նուտելան էլ Ալեքսն ա սիրում, բայց չափի մեջ, որովհետև լավ տեսել եք, մի տուփ նուտելա է վերցրել, մի տուփ էլ սա, ու ահագինը դեռ կա։ Ու ճիշտը սենց առնելն ա, ոչ թե խմես, կոպիտ ասած, մեծ ժարովնիկով ու մնում ա վրեդ, ում հեչ պետք չի։ Հիմա այ հիմի եկեք հավաքվեք, մի-մի կոֆե խմենք ու խոսամ երեկվա իմ նախաձեռնած պլանների մասին։ Մարդիկ շատ ճիշտ են ասում, որ քանի գնում ենք, մեծանում ենք, հավեսից ընկնում ենք։ Ներողություն, գիտեմ ասելու եք առողջություն, ես էլ ասելու եմ շնորհակալություն։ Ու նկատած կլինեք, որ այս ընթացքում ես շատ-շատ պասիվ էի, Ալեքսին տենց շատ խմբակներից և այլն այդ բաներից հանել էի, որովհետև իրոք պասիվ էի։ Զգում էի, որ ֆիզիկապես ես չեմ ձգի, կոպիտ եմ ասում, ու չեմ հասցնի այդքան քայլելը։ Վերջը այս կողմ հոգեբանական ճնշման մեջ էլ էի, մի խոսքով շատ բաները չեմ մանրամասնում ամեն դեպքում, բայց խոսքը որ եկել ա, մի քիչ ամեն ինչից ուզում եմ ասած լինեմ ու տեղեկացրած լինեմ ձեզ։ Սենց թողել էի ամեն ինչը ինքնահոսի, ասում էի դպրոց ա գնում, հերիք ա, մի խոսքով էլի, բայց չէ, սիրելի հետևորդներ ջան, ոչ մեկ մեղավոր չի, որ այս ինչ բանը քո մոտ սենց ա, այն մյուս բանը քո մոտ նենց ա։ Ամեն խնդրի լուծում մարդ պետք ա գտնի, առաջինը իրա մեջ, հետո նոր դիմացում սկսի փնտրել։ Ոչ թե դիմացինի մեջ, այլև դիմացում սկսի փնտրել։ Ու ես հաղթահարեցի լավից վատից այդ վիճակը, ու երկար ժամանակ էր ոչ մատնահարդարում, գիտեք էլի, նենց չի որ արել եմ, թաքցրել եմ, այս կողմ, այն կողմ, չէ, ինչը կա, ոնց կա, նենց էլ ասում եմ, ձեր հետ ասել խոսալով կիսվում եմ։ Երեկ գնացի մատնահարդարի մոտ, սիրուն, մեր գործն արինք, իր աշխատանքը շատ-շատ դուրս եկավ, ինչը որ ամենակարևորն էր իմ համար։ Դրանից հետո համար էի վերցրել, զանգեցի լողավազանի ղեկավարությանը, պայմանավորվեցինք, 5-ին գնացինք, մի անգամից էլ մտանք, որովհետև գնաս, գաս, խաղանես, իմաստը, ես պատրաստ, իրանք էլ էին ասել, պատրաստ եկեք, կորոշենք։ Ես որ ճիշտն ասեմ, ուզում էի անհատական պարապմունք, անհատականը միշտ ավելի էֆեկտիվ է, նամանավանդ Ալեքսի դեպքում, ավելի որակով է։ Երբ որ տեսան ես միանգամից անհատական մոտեցումից սկսեցի խոսալը, իրանք ասում են ինչքան ողջունելի է, որ ծնողը գիտի էլի ինչ ա ուզում, ինչ չափով ա ուզում, ինչքանով ա ուզում, ու վերջը խումբն էլ 11 հոգի ասեց, դեմն էլ ձմեռ ա, ես չգիտեմ կգնան, չեն գնա, այ ես երեկ գնաց եկած, գնում գրիպոզ վիճակ ա, որովհետև անտառ էինք գնացել, կարելի ասել, այնա անտառ էինք գնացել, անտառը որն ա, այնա հենց էդ ա, ու ես, որ ճիշտն ասեմ, մի քիչ բարակ էի հագնվել, ներսում տաք էր, լավ էր, բայց կոֆե սեփեց, բայց որ հետ եկանք, ինչը վերաբերվում ա Ալեքսին, ոնց են ասում, գլուխ գովալը չլինի, մեկ-մեկ շատ եք ասում այդ գլուխ գովալու մասին, ինչ որ Ալեքսին ա վերաբերվում, սաղ պատրաստ ա իմ մոտ, բայց ինչը որ ինձ ա վերաբերում, չի լինում, ասում եմ, հա դե ոչինչ, ես յոլա կգնամ, սենց կլինի, նենց կլինի, նենց կլինի, ու գլուխները շատ չցավացնեմ, էտա հետ գալուց զգացի, որ լավ մրսում եմ։ Տուն եմ եկել, մի դող, մի դող, մի դող, ու էտա կիսագրիպոզ վիճակը պատրաստում եմ։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, աբոնիմենտն առա 12 պարապմունքը 15,000 դրամ, շատ էլ չի, կոպիտ ասած, մի պարապմունքը 1000 քանի դրամ ա գալիս, հեչ շատ չի, շատ նորմալ ա, շատ լավ ա, պոպոկ տխիլ, տենց բաներ եմ հավաքել ընդեղ էլ մի խոսքով։ Հա, ու հիշում եք, որ ասում էի, ինձ զանգ եկավ, հետո կխոսամ, հիմա այսօր այդ զանգի մասին եմ խոսում։ Ստեղ հետևորդուս հիշեցի, գրում ա, Նայիդ ջան, դու այդքան էլ հաշվետու մի եղի, այո, շատ բաներում ես հաշվետու չեմ, կադրից դուրս շատ բաներ կա մեր կյանքում, ինչ որ վերաբերվում է Ալեքսի խնամքին, այդ պահերով եմ ավելի շատ կիսվում ձեր հետ, բայց ինչ որ կատարվում է իմ հոգեկան ներաշխարհում, չկա բացատրություն, չեմ էլ ասում, չեմ էլ պատրաստվում, որ ասեմ։ Մի խոսքով, հիմա որոշել եմ, որ Ալեքսին տանեմ կավագործության խմբակի, խումբ։ Ես քաջ գիտակցում եմ, որ ինքը սենց, չգիտեմ նույնիսկ կսիրի, թե չէ։ Իրան այսօր չեմ էլ ասել, այն որ այս երեխին երեկվանից սյուրպրիզների եմ ենթարկում, լողը դե շատ սիրում ա ինքը, այն ինչքան էր ուրախացել, այն ինչ, իրոք ինքը այդ հորոսկոպի նշանով էլ ա ձուգ, ձուգը ջրում իրան միշտ լավ ա զգում, սիրելի հետևորդներ ջան, չենք կարող իրան հանեինք։ Լողավազանը մաքուր էր, լավ էր, մի խոսքով շատ չծավալվեմ, որ լավը չլիներ, հաստատ չէինք գնա, ոչ մեկ ինձ չի ստիպի։ Հիմա այսօրվա կավի խմբի մասին հարցրել եմ, հետաքրքրվել եմ, մանր մոտորիկայի համար շատ-շատ-շատ լավ բան ա կավը, որ ճիշտն ասեմ, ոնց ասեմ, մեր թվերին երևի այդ բաները սենց տարածված չի եղել։ Մեր թվերին ես գնացել եմ ասեղնագործության խմբի, ասենք, բայց չեմ հիշի, որ իմ կողք երեխեքը կասեին, ես էլ գնում եմ կավի, չէ, ասեղնագործություններ, փայտագործություններ, էլ ինչ էր, Աստված իմ, գոբելեներ, տենց բաներ կար, տղաների համար շախմատ, մախմատ, տենց բաներ, բայց դե շախմատից մենք հեռու ենք, ստից մտից չեմ էլ ասի, նկարչություններ, չեմ էլ ասի շախմատ, տուդա-սյուդա, չէ, եկեք իրական ռեալ կյանքում ինչ կա, ոնց կա, հնարավորինս փորձեմ տենց ասեմ։ Ու մի խոսքով, մի հեչ, չգիտեմ, կսիրի Ալեքսը, չի սիրի Ալեքսը, բայց մի հատ բան լավ գիտեմ, որ ինքը չափից շատ սկսել է սիրել այ էս չարիքը, այ էս չարիք կոչվածը, որ շատերիս տան խնդիրն է, շատերիս մտածմունքներից մեկը էս չարիք կոչվածներն են։ Ինքը լավ բան է, եթե ճիշտ օգտվենք, ինքը շատ պետքի բան է, եթե ճիշտ օգտվենք, բայց պահ կա, որ մարդ ես էլի, ուզում ես դու էլ քու համար գոնե օրը մի ժամ քեզ վերցնես, փորձես անջատես քեզ ամեն ինչից ու թեկուզ ուղղակի նստես։ Ու հենց այդ ընթացքում, այս չարիքը կարա օրինակ, քո երեխեն նամանավանդ հասունացման շրջանում սկսի ուրիշ բաներ նայել, ցավոք սրտի համացանցը բաց է բոլորիս առաջ ու լիքը բաներ։ Էս ինչ կա ստեղ, որ ես սրան պետք եմ, հա, համարել, հո, հա, սա պետքի բան է, թող էլի մնա ստեղ ուրեմն։ Այդպիսի բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Դրա համար ես որոշեցի, որ կտրեմ իրան, փառք Աստծու, հլա որ կարող եմ կառավարեմ, հլա որ, ասենք, մեկ-մեկ իրա հարցերից զգում եմ, որ կողքım, շրջապատım խոսվում է էլի ուրիշ թեմաներ, երեխեք են երևի, ամեկն իրա մտքին ասում է, ինքն էլ պարզ ուշի տակ չգիտի, չէ, ինչ է, ու օրինակ իմ համար, ասում եմ, Ալեքս, որտեղից, ասում է, մամա, սենց, ես զգում եմ, որ հո, սպասեք, մի րոպե, այստեղ կանգ առա պետք, որ մենք իջնենք։ Ու դրա համար ուզում եմ իրա ամեն օրը ծանրաբեռնեմ, ճիշտ է, ինձ դժվար առնելու շատ, որովհետև ես մենակ չեմ թողա, ոչ ինքը գնա հասնի անտառի տակ, որ երկու անգամ գնանք, վստահ եմ, երրորդը մենակով կգնա, վստահ եմ, վստահ եմ, որ իրան թողամ, ու ես հետևից թաքուն գնամ, ինքը կգնա թե երգի, թե էս կավի, ամեն ինքը տեսողական հիշողությունը իրան 100-ից միլիոն է։ Անգամ Երևանում է ինքը ասում, մամա, էս Կոմիտասը չի, մամա, էն էն չի, մամա, էն Լողավազանի դպրոցը չի, մի խոսքով սենց բաներ, բայց ես ուզում եմ հլա որ դեռ իրա հետ լինեմ ու ինձ դժվար առնելու, մյուս կողմից էլ շատ լավ առնելու, որովհետև շարժվելը կյանք է։ Ինչքան շարժվես, ինչքան առողջությունդ տեղը կգա, ուղղակի արդեն ամաչում եմ ասեմ, ոտքերս ցավում ա, ոտքերս ցավում ա, ու այդ ոտքերին հանգիստ ա պետք, ոչ թե երեկ 17,000 քայլ եմ արել, ես զգացի, որ էլ չկամ, զգացի, որ իմ համար սա շատ, շատ, շատ էր, ու ճանապարհին էր, բացեցի, 9000-ը տեսա, 9000, հա, ասի լավ, նորմալ ա, մինչև 11 ես ինձ լավ եմ զգում։ Ինչ 9000, երբ որ վերջում սպիդոմետրը դառավ 17-ի կարգ։ Ու դա իմ համար շատ շատ էր, չափից շատ։ Բայց դրանից չեմ հուսալքվում, շարունակելու եմ նույն տեմպերով, նույն ձևերով։ Փաստորեն ես էլ իմ համար ազատ ժամանակ ընդհանրապես չեմ ունենում։ Երեկ մատնահարդ արել, ասում է, նայ, ես քեզ հիշում եմ, ես քեզ սաղ կյանքում տենում եմ Ալեքսի կողքին, նախակրթարանի ծնող ենք եղել իրար հետ։ Ասում է, երևի դու քու համար չես ապրել, չէ՞։ Ասում եմ, ապրել եմ, քիչ, ասում է, լավ էլի։ Ասում եմ, դե բա որ գիտես, էլ չի ես հարցնում։ Ինչևէ, կյանք ա, երեխա ա, եթե ծնել ես, լուսաշխարհ բերել, ուրեմն պիտի հավուր պատշաճի իրան մեծացնես։ Ու մի այսօր էլ գնում ենք կավագործության խմբակ, հեչ չգիտեմ, կհավանի, վախում եմ շատ, մտավախություն ունեմ շատ, որովհետև ինքը ունի զզվելու հատկություն ու այդ իմ համար մեծ մտահոգություն է։ Տենամ, բայց մյուս կողմից էլ ախր հենց իր այդ մանր մոտորիկան, որ շատ լավ աշխատի, շատ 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 լավ կլինի։ Շատ բաներ իդեալական կլինի, էլ ավելի լավը կլինի, սիրելի հետևորդներ ջան։ Երեկվա օրից ինքը շատ գոհ էր, ուղղակի մինուսը նա էր, որ այդքան հոգնած եմ, որ ես էլ էի սպառվել էի, էլ չկայի։ Մի հատ էլ օնլայն պարապմունք արինք, չէր ուզում, շատ դժվար եմ համոզել, դե նոր գրաֆիկ ա, սկի ես եմ դժվար համակերպվում, բա ինչ մնաց, թե ինքը հեշտ համակերպվի, պարզ ա որ դժվար ա, բայց հնարավորինս փորձելու եմ, համոզելով, խնդրելով, միտեղ կոպիտ ասած կաշառելով, միտեղ ոգևորելով, միտեղ ուրիշին օրինակ բերելով, թեպետ ես այդ ուրիշին օրինակ բերելը չեմ սիրում, դա երեխուդ կոտրում ա, չի, ուրիշը էլի լավն ա, բայց քո երեխուց հաստատ լավը չի։ Դրա համար, սիրելիներ ջան, այսենց գրաֆիկ մգոնեցի իմ գլխին, հələ տեսնենք տակից ոնց ենք դուրս գալի պատվով, թե ոնց, թե ոնց։ Հիմի կոֆես խմեցի, էս ա լվացքս էլ պարզ ա ջրվի, ժամը քանիսն ա։ Մի էլ գնամ էս մի հայատ, մի քիչ պոպոկ տխիլ հավաքելու, տխիլը մեր մոտ պնդուկին ենք ասում, սիրելի հետևորդներ ջան։ Առավոտից SMS-ներ եմ ստանում, ուրեմն վայ, էլի համերգ ունենք։ Հետաքրքիր էր, զանգեմ էսա։ Մեսենջերս բացվեց ու տեսա SMS, շատ հաճելի էր։ Ոնց էր, բա չէի տեսել։ Առավոտից SMS-ներ եմ ստացել իմ լուռ ու մունջ հետևորդներից, Սյուզաննայից, Արուսյակից, բոլորից էլ շնորհակալ եմ, որ դուք այդքան ախր իրոք շատ լավն եք էլի հոզորով, չի։ Ախր յուրահատուկներից յուրահատուկն եք հոզորով, չի։ Ապրեք դուք, շնորհակալ եմ ձեր ուշադրության, ձեր լավ տեսակի, ձեր մարդ տեսակի, որ անհանգստանում եք, որ ուղղություն եք տալիս, մի խոսքով շնորհակալ եմ շատ, շատ ու շատ։ Հիմա մինչև լվացքս պարզ ա ջրվի, սիրելի հետևորդներ ջան, թասը վերցնեմ ու գնամ պոպոկ հավաքեմ, ինչ էլ հավաքես, են ոնց են ասում, խեր ա, մկներին փայ չթողենք, հավաքենք, վերցնենք, անցած տարի գոնե մի հատ չեմ հավաքել, այս տարի փառք Աստծուն քան կա ուրիշն էլ տարավ։ Ինձ շատ էի գրել, որ ժպիտը դեմքին գողության մասին ա բարձրաձայնում։ Ես լավ գիտեմ իրանք ով են, սիրելի հետևորդներ ջան։ Ես կոպիտ ասած այդքան հիմար չեմ, որ թողամ իմ քթի տակից ինչ-որ մի բան տանեն։ Ուղղակի ես լավ գիտեմ, որ իրանց ծնողները տեղյակ չէին ու հենց դրա համար էլ բարձրաձայնել եմ։ Առերես չեմ սիրում ասելը, հարկի դեպքում արդեն դեմ առ դեմ եմ ասում, այդքան բան, թե չէ մյուս դեպքում կոպիտներից կոպիտը կարա ցանկացած մարդ լինի, եթե հասցնեն այդ աստիճանի։ Այնպես որ ամեն ինչ լավ ա, ամեն ինչ հսկվում ա, ինձ ասում եք շուն, շուն մենք ունեցել ենք, բայց Ալեքսս որ փոքր էր, չարաճճի էր, սենց բաներ, չեմ էլ հիշի ինչ եղավ այդ շունը, որովհետև ես որ հարս եմ եկել, այս հայաթը եղել ա շուն, կեսրը պահում էր, Ու չեմ հիշի ինչ եղավ այդ շունը, դրանից հետո արդեն իրանք թե մեծացան, որ չպահեց, ես հո չէի ասելու շուն պահի, դրանից հետո իմ համար լրիվ մեկ էր, սև ու մութ տարիներ էին, չէ որ չկար երեխա։ Դրանից հետո Ալեքս ծնվեց, ում խնամք ա պետք, ում վերջը ինքն էլ հետո շատ էր չարաճճի։ Ես վախեցել եմ, որ շուն պահեմ, որովհետև նախ շուն էլ որ պահես, պետք ա տեղը տեղին պահես, օրը մի հետ կենդանի չփոխես, օրը մի հետ էս չլինի, էն չլինի, պետք ա լավ որոշես, մի հատ նորմալ տեղից ձագ վերցնես, մենք շան թուլին ձագ ենք ասում, նորմալ ցեղատեսակի շուն ու այո, դրանդ պահես, բայց այսօր դարը զարգացած ա, ամեն ինչ էլ կա, ամեն ինչ էլ նորմալ է։ Էնպես որ ապրեք, որ այդքան անհանգստանում եք, բայց ամեն ինչը չափի մեջ ա, գեղեցիկ, հələ որ ամեն ինչը չափի մեջ ա ու նորմալ ա։ Այդքան մի բան։ Հիմա վեր կենամ, սոխառած անեմ, երևակայի արդեն, որովհետև ոսպը էփած կլինի, մսի արգանակ ունեի, այն որ սոուս էի եփել, արգանակը շատ էր, իհարկե այդքանով հո սոուս չես եփի։ Էս դնեմ, այ էս թավեն դրա համար եմ շատ սիրում, համ ձվածեղ ա լավ լինում, համ օրինակի համար սոխառած, մոխառած տենց բաների ա լավ լինում։ Էս ա մի հատ հասկանանք, հա, էփել ա իհարկե։ Սոխառածն էլ լցնեմ գազարով, կանաչին էլ գնամ հայաթիցս քաղեմ, այնքան ուրախանում եմ, որ հայաթը կանաչի առնում։ Հիշում եք, ասում եմ, երկու անգամ ցանել եմ, դուրս չի գալի, էս վերջում տեսա, որ դուրս եկավ ու շատ-շատ ուրախացել էի, ուզում եմ հասկանամ, մսի արգանակի ջուրը հերիք ա, աղը իհարկե ոչ, մի քիչ էլ աղ ենք լցնում, որ համով լինի մեր ճաշը, սիրելի հետևորդներս, ու սոխառածն էլ անենք, գնամ գործերով։ Ահա, սիրելի հետևորդներս, սոխառածն արել եմ գազարով, սոխով, մի խոսքով։ Այ սենց համով ճաշ եմ եփել, մսի արգանակով, բայց միս չեմ լցրել, որովհետև էսպես ավելի համեղ ա լինում, միսը աղցան եմ սարքելու, մսով աղցան եմ սարքելու։ Հիմա, սիրելիներ ջան, եկեք իրար հետ դուրս գնանք ու իմ բախտից կանաչի քաղենք, ընկույզների մի մասը դուրս եմ դրել, հեսա, էս էդքից էլ չունեմ, շատ հարմար կլեր որ ուներ, բայց չկա, սենց եմ լցրել, մստեղ մի հատ պետրուշկի մեծ փունջ էի ունենալու, գնամ մի երկու հատիկ քաղեմ, կարտոշկից էլ մի քանի թուփ մնաց անելու, այստեղ հեսա տեսեք, ախ, շուրս, մի րոպե։ Հեսա տենում եք մի շարք պետրուշկա եմ ցանը, մի շարք համ եմ, ստեղ էլ պետրուշկի փունջ ունեմ, բայց կողքում էլ կա։ Մանախոտին հանենք ու սրան քաղենք։ Ինքը կաճի էլի։ Հետո ձմեռվա համար էլ ցելոֆանով կծածկեմ։ Լավ էլ աճել։ Տեսակ ընտիր։ Մի ճաշին հերիքահոտն են, հենց լավն է։ Շատ-շատ լավն էր։ Լվացքս էլ վերջացավ։ Գնամ հանեմ փռեմ, ճաշին էլ կանաչի լցնեմ ու գնամ այն հայատ, բայց եղանակը փչանում է։ Լվացքը երևի ծածկի տակ կփռեմ։ Խնդրեմ։ Սենց բաներ։ Թութոներս ջուր ունեն։ Հա, թութոներս ջուրը կա։ Հասնեմ տանը։ Հեսա։ Դուր լուսամուտը բացել եմ, որ այս ճաշի հոտերը անցնի, էլ հեսա փակեմ։ Էս էլ մի հատ լավ լվամ։ Լավ շատ։ Մի հատ էլ թափահարեմ ու կտրտեմ։ Կանաչին էլ կտրատեցի։ Ճաշս տեսքի ու շնորհքի եկավ։ Ու շատ-շատ անուշ բուրում է։ Հիմա գազօջախն անջատեմ, ես սիրում եմ, ասել եմ, չէ, որ ցանկացած ճաշ եփեմ մարմանդ կրակով, շատ համով է առնում, շատ յուրահատուկ։ Ստե լուսամուտը բացել եմ, էս էլ փակում ենք ու այ հիմի անցնում լվացքին։ Սիրելի հետևորդներ ջան, զուտ սևաշորեր են։ Այսենց տարափռելու։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այս իմ բերքահավաքը, այսքան հավաքել եմ ու ստեղ ընկույզ, մնացածն էլ սենց, այդ երևի թողամ առանձին տոպրակ կդնեմ, այս խնձորներն են շատ-շատ համով, տանեմ, հլա տենամ Ալեքսս, էս ոնց ա չի եկել, ձայն չի հանել, ոնց սրանք հոգնը, Եկել ես, ախի չես ձեն հանել, մեռնեմ ջանիկ, սիրում բալա, լա ինձ նայ, լավ ես, հաստատ, լա ինձ նայ, լա չոներիդ տեմ։ Եկել ենք հասել այս սիրուն այգին։ Գնում ենք կավագործության։ Տենամ կհավանի, չի հավանի, ոնց կլինի, ինչ կլինի։ Ինչքան սիրուն է։ Սպասի։ Արի։ Նայ փողոցը մի հատ։ Վազելով անցի Ալեքս։ Վտանգավոր է։ Անցի այդ զեբրի վրով, Ալեքս, անցի։ Այս մայթը հով է։ Ինչ ասես։ Խնձորները։ Ինչքան է մաքուր, ինչքան շատ, չափից շատ։ Ահա, վերջացրել ենք, դուրս եկել, գցի Ալեքս, հա, էս ա կխմես, ասես, հավանեցիր, կուզես էլի գնաս, հա, Ալեքս ջան, գնանք այնտեղ քիչ նստենք, էլ մեկ էլի սիրուն մաքրում է, հա ջան, ստեղ մի տեղ կար, էն վերևն էր, գնա խմի արի, վերև գնա։ Նստենք։ Խմի արի, Ալեքս։ Լավ էլի, Ալեքս, գնա արի։ Էս էլ ուզում եմ ստեղ մի քիչ նստեմ։ Օ, բլա։ Սիրելի հետևորդներ ջան, այգին մի քիչ վայելելուց հետո տուն եմ եկել ուրախ, զվարթ, ասում ա քեֆս այսօր մի միլիոն ա, իսկականից իմն ա, որովհետև մտածում էի Ալեքսը միգուցե չհավանի, բայց շատ հավանել ա ու տենանք ինչքան կձգի։ Այսօր ճիշտն ասած կավի խումբը չէր, օրը շփոթել էին, մեզ շփոթելով էին ասել։ Այսօր նկարչության խումբ ա գնացել, իր համար, իր հավեսով նստել, նկարել ու դուրն եկել ա, մի խոսքով ստեղ գնումներ ունեմ, էս ոչ պիտանի գնում ա, բայց թե սաղս էլ առնում ենք, չէ, չառնող մարդ չկա։ սիրելի հետևորդներ ջան, այնպես որ էտա, ոնց են ասում, ուզում ես ուզի, չես ուզում էլի ուզի։ Մի հատ ուզում եմ կատլետ դնեմ, տապակվի, մարման թավեսով իրա համար, լավ էլի։ Ասենց, ասենց, կատլետը հանեցի, հիշեցի Ինային, Ինան ասում էր, թող հալվի նոր, բայց թե վաղ չկա, մի անգամից հանում եմ, որ համ երեքով եմ կտրելու, համ էլ եթե մնա էլ, վաղը ինձ կլինի նախաճաշի նման մի բան էլ է ես իմ։ Սիրելի հետևորդներս, լավ կլինի։ Էլ ինչ եմ դնել, վարունգ ու խաղող, Հայաստանի անուշ խաղողը։ Հավեսով մեր համար եկանք ու մեզ լավ զգացինք, սիրելի մեր ջան։ Ապուրը ունեմ եփած, սա էլ է տապակ եմ, լավ կլինի։ Տեսնեմ էլ որտեղ ենք հանդիպում, շատ տրամադրությունը փոխվել է Ալեքսի, իրան շատ լավ ա զգում, չէ՞ Ազիզ ջան, հավս տանեմ մենակ ես։ Հլա տենանք ինչքան դիտեն շարունակվի։ Ահա, ստեղ էլ տերև ա, ծառից հանգել տերևի բան։ Նայում եմ, նկատեցի, փաստորեն ոչ թե մենակ տեսա խցիկը, էլ ելա։ Այ տենց բան է։